Այսօր երեքշաբթի է։ Ես Սոֆիա Շագոյանն եմ։ Ես Մարիամ Գրիգորյանն եմ։ Ես Գրետա Հովհանյանն եմ։ Ես Անահիտ Երեմյանն եմ։ Հիմա մենք գտնվում ենք մեր դպրոցի տանիքում։ Եվ ես որոշեցի, որ կարելի է այստեղ սարքել գեղեցիկ նկարչական սենյակ, եթե տանիքը հանենք, բնությանը կտեսնենք և գեղեցիկ բաներ կնկարենք։ Իսկ ես մտածեցի, որ այստեղ կարելի է էլեկտրոնային գրատախտակ տեղադրել։ Ես մտածեցի, որ այստեղ կարող ենք պարեր փորձել և հետաքրքիր հանդիսատես կունենանք, շենքերից կնայեն։ Եվ կարող ենք մեր ստեղծագործությունները այստեղ դնել և ցուցադրություն կազմել, որպեսզի գեղեցիկ բաները մարդիկ տեսնեն, ինչպես ենք մենք աշխատել։ Եվ նաև կարող ենք ծնունդները այստեղ նշել, հարիսան։ Կարող ենք այստեղ դաշնամուրի համերգ կազմակերպել, ես ու Սոֆիան կնվագենք։ Ուզում եմ ասել, Նազենին, ես, Գրետան և Նարեն ամենագեղեցիկ դաշնակահարներն ենք։ Ձեզ կներկայանա։ Բարև ձեզ, ես ընկեր Հասմիկն եմ, երաժշտության ուսուցչուհին։ Դուք հավանեցիք այս կարմիր վարդերը։ Այո, շատ գեղեցիկ վարդեր էին, մանավանդ նրանց բույրը։ Եթե նկատեցիք, բացի կարմիրից, նաև կար մուգ մանուշակագույն վարդեր։ Իսկ դուք չնկատեցիք վարդագույն վարդերին։ Վարդագույններն էլ նկատեցի, կարմիրներն էլ, մանուշակագույններն էլ։ Իսկ դուք կարող եք ասել ուրիշ ծաղիկներ տեսաք։ Մեր դասարանի Դավիթը գեղեցիկ ծաղիկ է ցանել, դուք տեսաք։ Այո, տեսա, նկատեցի, նարգիզներն էին շատ գեղեցիկ և պատուտիկները, որոնք դեղին գույնով զարդարել էին ամբողջ տարածությունը։ Իսկ դուք վարդ սիրում եք, ինչ գույնի վարդ։ Կարմիր, սպիտակ, դեղին, բոլոր գույնի վարդերը շատ գեղեցիկ են, նրանց բույրն եմ ավելի շատ սիրում։ Դուք գիտեք, չէ, որ վարդերը ծաղիկների թագուհին է։ Այո, անպայման։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, կներկայանաք։ Կարինե Բաբուջյան։ Դուք վարդ սիրում եք։ Շատ եմ սիրում վարդ։ Ինչ գույնի վարդ եք սիրում։ Սիրում եմ դեղին գույնի վարդեր։ Էլ ուրիշ ծաղիկ սիրում եք։ Սիրում եմ, դաշտային ծաղիկներ եմ շատ սիրում։ Ես ընկեր Ջանան եմ։ Այսօր փոխարինում եմ ընկեր Կարինեին, երկրորդ դասարանի հետ։ Իսկ այսօր դուք իջել եք ձեր դասարանի հետ ծաղիկները ջրելու և տնկելու։ Մենք ամեն օր խնամում ենք մեր ծաղիկները, մեր բակի ծաղիկները։ Այսօր ամբողջ դասարանով չենք իջել, սակայն առավոտյան Տիգրանը և Մարտինը մեր դասարանի ջրել են բակի բոլոր ծաղիկները։ Կայանաք։ Ալեքսանդր Գրիգորյան։ Իսկ դուք տեսել եք մեր բակի ծաղիկները, որոնք ծաղկել են։ Այո։ Կասեք, ինչ գույնի ծաղիկներ եք տեսել։ Տեսել եմ սպիտակ ծաղիկ, դեղին ծաղիկ էլ միշտ եմ տեսնում, մեկ էլ վարդ։ Ձեր տեսած վարդը, դուք մտածում եք թագուհին է ծաղիկների, թե ոչ։ Ճիշտ ասած, չգիտեմ։ Մենք մեր մուտքի սպիտակ քարերը մեծ հավաքեցինք ընթերցարանի մոտ, որպեսզի ընկեր Աշոտը այստեղ գեղեցիկ ճանապարհ սարքի։ Անունդ կասես։ Անի։ Իսկ քո մայրիկի անունը ի՞նչ է։ Անուշ։ Իսկ մեր համար ընկեր Անուշ։ Դու ինչ ծաղիկ ես սիրում։ Իսկ ինչ գույնի վարդ ես սիրում։ Մանուշակագույն։ Անի, ես ուզում եմ մի հարց տամ։ Դու գիտես, որ քո մաման մեր սիրած ուսուցչուհին է։ Գիտես, որ քո մայրիկը այնքան գեղեցիկ է, շատ գեղեցիկ է։ Իսկ դու նրա նման գեղեցիկ ես, չէ՞, Անի։ Հա։ Հիմա գնանք վարդերի մոտ և դու կցույց տաս։ Ինչ վարդ ես սիրում դու։ Տեսություն։ Տեսություն։ Տեսություն։